Non, le monde, c'est pas. Là, vas-y. Ah. Şimdi biz uzun ve maçta var ben genetikler oraya, abril 70'ı işte zamanları mı kişiler var, su kapat çakasaslar var, su mu yiyen hakta alın ben uşak kampur ayrıca bir zivonları zeravak yekbaynları bir zavakları ima irenç ay voku ucov dair irenç fizikak anlara vurdusunları irenç herko anlara mutlucam dair karovan ve dimagayl dışnamı çakasas botunca kusur ima Ուզում եմ մեր բոլոր ներկայացան, մեր այս զինվորների մեկ հողջուն ենք, ասենք ապրեք դուք, թո աստված լինի ձեր բոլորին պահապան և մեկ էլ պարտավոր ենք մեր զինվորի միշտ լինել հենարան, լինել ներցուկ և միշտ ամեն օր տանը մենք պարտավոր ենք հաց ուտելու և ընդհանրապես ցանկացած ուրախալիքով մեր բոլոր զինվորներին մենք կենացնում ենք մեր զոհված ընկերների հիշատակի համար բաժակ բարձրացնենք, սենց ենք դասերաբերում Եվ դա արում են ուժեղ մարդիկ։ Եվ քանի որ այսօր մեր դահլիճում այս սրահում ուժեղ մարդիկ է, ֆիզիկապես, բարոյապես, հոգեպես, ամեն ինչով, ես ուզում եմ շնորհավորել ձեզ բոլորի, սիրելի փոքրիկներ, սիրելի բռնցքամարդիկներ։ Բռնցքամարդը դա երևի ընկեր Աշոտ Եկերյանը կամ ձեր ծնողները ասել են։ Մեզ ունեցել ենք հզոր թագավոր, արտավազ թագավորը, որը ոչ միայն այն ժամանակ թագավորները նաև հողեր են գրավել իրենց ֆիզիկական ուժով։ Եղել է հնգամարտի չեմպիոն, կրպամարտ, բռնցքամարտ, ըմբշամարտ և շատ-շատ այլ սպորտաձևերում մեր արտավազ թագավորը եղել է իր ժամանակի հերոսներից մեկը, ոչ միայն որպես այսօր թագավոր, այլ ինքը որպես նաև ուժեղ սպորտսմեն։ Հիմա ես ձեր մեջ տեսնում եմ այդ ամեն ինչը և նաև այսօր խորհրդանշանական է այն առումով, որ մեր քաղաքում է մեր քաղաքի նորագույն պատմության կերտողներից մեկը սպորտի և ընդհանրապես քաղաքի ճանաչողության բնագավառում մեր սիրելի Մանչայան Արարատը, որը վերջերս Հայաստանի երիտասարդների առաջնության ժամանակ գրավել է առաջին տեղը և նվաճել Եվրոպայի առաջնությանը մասնակցելու հրավերք պատիվ։ Մենք Նախ և առաջ ուզում ենք ծիլի Արարատ, դու մենք ամսի հունիսի 17 կլնի, 18 կլնի կամ քոթրիչքի ժամանակ քաղաքի ներկայացական պատվերակցություն կլինի անպայման օդակայանում, զվարթոցում մենք ես ճանապարհել ենք, զորնայով, տհորով, ուրախությամբ և նաև քեզ դիմավորել ենք, քեզ ճանապարհում ենք որպես Եվրոպայի չեմպիոնի հավակնորդի և քեզ դիմավորել ենք որպես Եվրոպայի չեմպիոնի, այ դու այդքանը պետք է քո մեջ զգաս և անպայման, դու պետք է նախ քո հարազատ քաղաքի, քո ծնողների, քո ընկերների, մեր բոլորի ջեր այդ շունչը պետք է զգաս յուրաքանչյուր մրցամարտում։ Եվ աստված տա, որ քո հակառակորդը մի թուրք, որ է թուրքի լավ միացարկես իսկական են, ոչ միայն սպորտի, այլ նաև մեր բոլորի քո հոգու մեջ եղած այդ մաղձը, այդ կեղտոտների նկատմամբ նաև կարողանաս ըմբշամարտում, դու ցուցաբերես։ Քեզ ամեն դեպքում մենք հաջողություն ենք մաղթում և նաև ես քաղաքապետի կողմից կարգադրություն 150 000 դրամ ենք ես բարգեւատրում ենք անում մինչև մրցումների նախապատրաստական, նախապատրաստական ժամանակ արդեն մենք մեր բոլոր խնդիրները մենք կանենք, բաժնին որոշում 150 000 բարգեւատրում Հայաստանի առաջնության երիտասարդ չեմպիոն դառնալու համար։ Եվ քեզ մենք ցանկանում ենք ամենալավը։ Հիմա սիրելի փոքրիկներ, ես ուզում եմ ձեզ շնորհավորել։ Ձեզ շնորհավորել դարձել է ավանդական, Մարտունի քաղաքում մենք արդեն մի քանի տարիներ է մենք մասնակցում ենք այդ գեղեցիկ առաջնությանը և ամեն անգամ պատվով, հարգանքով կարծում նաև ռինգից դուրս նոր ընկերներ ձեր բերել եք անպայման, սա է շատ կարևոր, որ փոքր տարիքում արդեն ունեք բազմաթիվ ընկերներ Հայաստանի տարբեր վայրերում, այդ թվում Մարտունի քաղաքում եւս։ Ուզում եմ շնորհավորել ձեր բոլոր պարգևները։ Քիչ բան չէ, 7 ոսկի միայն դա արդեն իսկ ցուցանիշ է եւ ուզում եմ այդ ցուցանիշի համար եւ ձեր շնորհակալությունն հայտնեմ եւ մեր ընկեր Աշոտի, Սադեխյան Աշոտի, ձեր լավ մարզչին, մեր լավ քաղաքացին Աշոտ ջան, քեզ շնորհակալություն եմ հասկանում։ Դու մենք տեսնում ենք ինչքան ես դու նվիրված մեր մտածելի, մեր երիտասարդների ֆիզիկական դասերակցությանը, իսկ ֆիզիկական դասերակցված մարդը նաև գիրթ է, ուսյալ է և
մեր քաղաքի ապագան։ Քեզ մեր խորին շնորհակալություն ենք հայրս։ Ապրես դու։ Եվ գյատան, օգտվելով նաև առիթից ուզում եմ քեզ շնորհակալություն հայտնել մեր մարզադպրոցի ողջ կոլեկտիվին։ Մենք արդեն ասում ենք Արարատ Մանուչարյան եւ ունենք շատ-շատ հիմա այս պահին մեր գերազանցական մարզադպրոցյան հրաշք երեխաները գտնվում են Մոսկվայում, միջազգային մեծ մրցաշարերին մասնակցում, վստահ եմ, որ հաջողություն են գալու։ Եկեք քո կոլեկտիվին, քեզ, որպես մեր քաղաքի սպորտի նախարարի, այսպես ասեմ, որպես մեր քաղաքի լավագույն քաղաքացու, նաև դու մեծ լումա ունես, մեծ ներդրում ունես սպորտը մեր քաղաքում զարգացնելու համար, որի համար մեր երախտագիտի խոսքը եւ շնորհակալության խոսքը։ Նաև այս ամենը նպաստում են իհարկե ձեր ծնողները աշխատում են մեր քաղաքի բոլոր կառույցներում, մեծամասնությամբ աշխատում են Զանգեզուրի բանձարանային կոմբինատում։ Եվ նաև մեր վերջին բոլոր միջոցառումների ժամանակ, լասպորտային, մշակութային, մեր քաղաքի տարբեր ցանկացած խնդիրների ժամանակ անպայման մենք զգում ենք եւ տեսնում ենք նյութական եւ բարոյական աջակցությունը կոմբինատի կողմից, նաեւ մեր շնորհակալությունը կոմբինատի ողջ անձնակազմին, բանվորական ողջ անձնակազմին, ղեկավար անձնակազմին, որ մշտապես նպաստում են նման միջոցառումները բարձր մակարդակով կազմակերպելու համար։ Սրտան շնորհավորում եմ ձեզ, սիրելի փոքրիկներ, եւ վստահ եմ, որ մի օր դուք եք Արարատ Մանուչարյանի նման կամ Արթուր Աբրահամի նման, Արթուր Աբրահամի նման մի օր անպայման Հայաստանի դրոշի ներքո ներկայացնելու եք մեր քաղաք, մեր երկիրը։ Ես տեսնում եմ այդ ամենը։ Ես Արարատին դեռևս ձեր տարիքից էր, դեր տարիքից ես մի բան եմ ասել, որպեսի կյանքում գտնի իր տեղը, որպեսի ունենա հրաշագեղ մեքենաներ, տուն, մեծ հարկակ, Հանրապետության նախագահն է գնում մեր օլիմպիական չեմպիոններին, մեր աշխարհի չեմպիոններին օդանավակայան դիմավորում։ Անդադ մեծարում են, անդադ այդ մարդկանց մասին մենք գովում ենք, մենք շախմատի օլիմպիականների, մեր ծանրամարտի, ըմբշամարտի, բրոնզամարտի, Արթուր Աբրահամը ամենակամ Հայաստան գալուց մի մեծ օրակ խմբությունը Հայաստանի Հանրապետությունը։ Եվ ես վստահ եմ, որ Արարատը եւ նաեւ դուք այդ դա մտածեք։ Ուսումը դպրոցում պարտադիր է, նաեւ մարդ պետք է կրթված լինի, բայց եթե ձեր մեջ Աստված դրել է այն ուժը, ֆիզիկական հնարավորությունները, հմտությունը, որը դու կարաս կարճ ճանապարհով, բան ունենաս Մերսեդես, չգիտեմ ինչ, ունենաս Գալաքսի հեռախոսություն, ունենաս iPhone, ունենաս լավ բնակարան, ունենաս լավ ամեն ինչ, այսօր քեզ տված այդ հնարավորությունը, հիմա այդ հնարավորությունը օգտագործ է ճանապարհով։ Սասունը մինչև հիմա իր ընկերական միջավայրից չի կտրվել, բայց երբեք ընկերական միջավայրում, երբ ինքը պարապմունքիական ուժի գնա, Արարատը, երբեք ինքը դուրս չի մնա, եթե կարող ունես հաղթանակի հասնելիս, եթե կարծ չունես, թույլ ես, թույլամորթ ես, այդ կարևոր չէ, բնակներդ հաստատ մուսուլմաններ են լցված։ Իրական նախնամատությունը հենց այս ժամանակ տարածվածը խաղաղությունն է, ոչ մի զինվորի մատից թո արմի չկա, բայց անդերված հնարավորությունից ուզում եմ շնորհակալություն հայտնել քաղաքապետարանի ողջ կոլեկտիվին, բան քաղաքապետ ձեզ, բան թատրության ձեզ, Տիկի Նամազարդյան ձեզ և մեզ բոլորիս։ Եվ այսօր իմ ուրախության չափսամը չկա, որ մեր փոքրիկները Մարտունում կայացած բրոցկամարտի մրցաշարում այսօր որ երրորդ անգամ տեղ մրցանակային տեղով վերադառնում են, տարածված, որ երսերի փոքրիկները, այ օրինակը այսօր պատահական չէ, այսօր չեմպիոնում ես հետ է։ Եվ նաև պարոն քաղաքապետ, այստեղ է նաև օլիմպիական մեր քոլեջի բրոնզգամարտիկ Գրիգորը այս տարի պետք է մասնակցի պատանների Հայաստանի առաջնորդ շուտով։ Եվ մենք, Գրիգոր ջան, ասենք, որ մասնակցես պատու և վերադառնաս տուն մեդալներով։ Եվ պարոն քաղաքապետ, ես այսօր որ երրորդ անգամ դուք մեծանում եք մարզադպրոցի բոլոր հաջողությունները, ես ուզում եմ ազատ շնորհակալություն ասել ձեզ, ձեր աչքից չի երևում մարզադպրոցի մի փոքրիկ հաջողություն, անձամբ շատ շնորհակալ եմ ձեզնից այս վերաբերմունքի համար։ Ուզում եմ նաև այս ընդդեմաց հնարավորությունից շնորհակալություն ասել Զանգեզուրի կոմբինատի տնօրենության մարզադպրոցին աջակցելու համար։ Ճիշտ եք ասել ձեր խոսքի մեջ, բրոնզկամարտին են աջակցում, գերհայտական անհամարության աջակցելու են այսօր գտնում են միջազգային մրցաշարում Ռուսաստանի Դաշնությունում, Բելգորոդ քաղաքում, Մոսկվայից
մոր եթե թերեջ ենք ատել դեպի բերգրը, տա աստված է այս պայի մրցունան մեջ եմ, այդ միջազգային 16 պետություն է մասնակցում, մրցունների գոնդե մեր աչկները Բելարուսաստանի թիմը հենց երիկա, գոնդե մի մրցանակային տեղական աստվածտա իրաց է, և սեր երեխանի պարում կաղաքապետ, Քաջանի պատմության մեջ այս Արատ Մանուճարյանի երևույթը երեխանի, սա լուրջ սպորտսմեն է Արատը, պատմության մեջ Սյունիքի մարզում, չկա տենց մի մարզիկ, որ պետք է մասնակցի Եվրոպայի առաջնության երիտասարդների, տենց մարդ չկա, առաջին ինքն է, մենք բոլորս հուսանք, որ մեր սիրելի Արատը, մեր բոլորիս փառքը պատիվը Եվրոպայի առաջնությունը, որ կանոնավոր է Բուխարեստում, Արատը մրցանակով տում է հատարձ, շատ շնորհակալություն պարոն կարգապետ, պարոն Թադևոսյան, կինոմրցանակ Մերձանյան և մարզիչ ինգեր Սադոխյան Աշոտ, պարոն Սադոխյան, շատ շնորհակալություն, մենք մրցանակցել ենք տարբեր մրցումների և այս մրցումներում ես բերել եմ մի աղթանակ, ցանկանում եմ բոլոր այսպես հաջողություններ, բրոնցկամարտի շրջանը։ Ես իմ աղթանակը նվիրում եմ իմ տատիկի 60 ամյակի կապակցությամբ։ Չորս մարզիկներով մասնակցեցինք Մարտունի քաղաքի 101 ամյակի նվիրված բաց առաջնությանը, մարզիկներից 8-ը զբաղեցրին առաջին տեղերը, շատ լավ մրցաշար էր կազմակերպված, ինչպես ասեց մեր մարզադպրոցի տնօրեն պարոն Աթայանը, ես էլ նույնպես ունեմ երախտիքի խոսքերը մեր քաղաքապետին, իրականում մեծ շնորհակալություն պարոն Գևորգյանին, որ ամեն հարցում աջակցում եմ ես, նույնպես չեմ կարող չշեշտել Զանգեզուրի պղնձամուլի ձնային կոմբինատի տնօրինությանը, իմ շնորհակալական խոսքը անձինս Վահե Հակոբյանին, որ ամեն հարցում աջակցում են, ինչ կախված է սպորտին, նրանք մեր կողքին են և իմ խորին շնորհակալությունը բոլոր լավ մարդկանց, բոլոր բարի մարդկանց, ովքեր օգնում են մեզ։ Давай, апель! Давай, апель!
կապե։ Հայտ Մինասյանը, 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 Հայտ Մինաս